Հանգստացիլ եմ։ Ախպեր, էս ի՞նչ ձև ա, գալի վրես ձեռ ա բարձրացնում։ Տո լավ ա անում։ Բա ինչի՞ չասեցիր գիշերը, որ եկե խփել ես իրան։ Հե՞։ Ինչի՞ դրա մասին մենք տեղյակ չենք։ Կամ вообще, քեզ չէր ասել, որ գաս ներողություն խնդրես։ Թե ուզում ես անպայման վարդ նշանով սաղի ներկայությամբ ներողություն խնդրես։ Որ համար չես արածիդ համար։ Ախպեր, դե Ինչ ախպեր։ Ռամկիկիդ մեջ պահի քեզ, արա։ Թե չէ կսվաղեմ։ Լսում ես ինչ եմ ասում։ Գնա խախանդ քո համար ծառայի։ Ու աշխատի աչքի չընկնես։ Լսում ես։ Ու շնորհակալ եղի, որ սաղի ներկայությամբ ներողություն խնդրել չտվեցի։ Ինչ ես տես նայում։ Давай անցար ձեր վաշտ։ Աուրնը պզում ա, նենց էլ չի դզում ա, չոքել ա դիմացինը, թե պպզում ա, տակացնելով ընկերս էլի ֆսում ա, էդի տեքին տարել ա մի տե գզում ա, շարից հեռու մնա կովիձի լսում ա,